Զգացել եք Հայաստանում ինչքան շատ ավտո կա, որ հարցնում ես քյասի բերկիր ենք, ծերը ծերին հազիվ հասցնում ենք, բայց մեկ-մեկ փողոցներում նենց ավտոներ ես տեսնում, որ սկի Ժնևյան ավտոսրահի վերջին ցուցահանդեսում տենց ավտոներ չեն պատահում։ Մեր երկիրը շատ ծայրահեղ է, մեկ էլ կտենաս 300,000 դոլարնոց Maybach ու կողքը մի հատ 300 դոլարնոց Camry։ Բայց հետաքրքիր էն է, որ երկուսի շոֆերներն էլ մտածում են հարստանամ այս Maybach-ից եմ առնելու։ Հայաստանում ավտոները լինում են երկու տեսակ, էժան, որ ոտդ գետնից կտրես, ու թանկ, որ հարևանի աչ կհանես։ Հա էժանը ոտդ գետնից կտրում ես, բայց բերնիցդ սախ կտրում ես, դնում ես այդ ավտոյի վրա փողդ։ Թանկն էլ հարևանի աչքդ ես հանում, բայց ծախելուց տվածդ փողի սկի կեսը չես հանում։ Կա նաև աղջկա ավտո հասկացողություն, այն որ փոքր է, այն որ հետևը կաբլուկա նկարած, այն որ քաշումը վրետ առանց մարգատ, այն որ մինչև սվետաֆորի լույսերը փոխում է, տուշն ու պամադի գույները երկու անգամ փոխում է։ Ավտո ունեցող աղջիկներին երկու ձևով են մեկնաբանում։ Հալալա այդ աղջկան, աշխատեց, քրտնեց, առավ, ու հալալա այդ աղջկան, աշխատեց, քրտնեց, առա։ Իմիջիայլոց ավտո առնելն էլ է փոխվել։ Առաջվա նման չէ, որ մարշուտկով, շոքելով, մինչև հասնում է իր ավտոբազար, արևի տակ սաղ բժիշկի ավտոները նայում է, իր արևը նենց էր խփում գլխիդ, բժիշկի կարիք էիր զգում։ Հիմա այդ նույնը տեղափոխվել է ինտերնետ դաշտ։ Մտնում ես Listey-em կամ Auto-em, ինչ ստեր, որ այն ժամանակ ավտոբազարում լսում էիր, հիմա նույնը ավտոյի նկարի տակ կարդում ես։ Հենա, մեկը գրելա 93 թիվ, իդեալական վիճակ, հələ ոնց է խափում։ Սաղ զավասկոյա, տնից գործի է գնացել, գործից տուն, մինչև ինձ մի հոգի է քշել։ Սա երևի որ աղջիկ ունենա ամուսնացնելու, էլի նույն ձև է խափելու։ Տղա ջան, 93 տիվա, իդեալական վիճակ, սաղ զավասկոյա, տնից դասի է գնացել, դասից տուն, մինչև քեզ էլ ազիզ ջան, մի հոգի է քշել։ Մարտելքը ավտոյի գործանողա, չի ուզում իմանան ավտոյի գործանողը, ասում աղբեր ջան, ես ավտոյի գործանող չեմ, կնգաս համար էի բերել, չհարմարվես, ծախում եմ։ Բայց տես մի 5 հատ ավտո ունի է ծախու։ Արա դու 5 հատ կնիկ ունես ուրեմն։ Դու կարող ես շեյխ ես։ Ասենք կարող ես դու դալալ դաղալ Ահարոն Ալ Ահմադին ես։ Անձամբ ես դալալ գիտեմ, հերու տղա են։ Ամեն օր հերը ասում է տղես ա մերը շտապ փողա պետք արագ ծախում եմ, տղեն ասում է հերս ա մերը շտապ փողա պետք արագ ծախում եմ։ Ու տենց օրը մեռած երկու ավտո ծախում են։ Ամեն ավտո իր քշելու ձևն ունի։ Օրինակ ավտո կա, երբեք դանդաղ քշելուց չես պատկերացնում։ Կանգնած ես քո համար խախանդ մի անկյունում, մեկ էլ հայտնվում է 120-ի տակ, շոֆերը եսի մինչերի տակ, սաղին ուզում է քցի ավտոյի տակ։ Իմ աղբերը սվաղը ծնող կդառնա։ Աղբերը ծնող կդառնա, բրատ, բայց դու տենց էլ շոֆեր չես դառնա։ Տենց քշում են քաղաքում, արա։ Բա որ դու ես գիշերվա ժամերին խմած ելնում ավտոյով ու հանկարծ գայ ես տեսնում։ Սպիրտը տնգնում է չոքերդ։ Արա, խմած եմ, կարող այնս կանգնասնի։ Բա ո՞ն պետք է կանգնասնի, եղբայր։ Մենակ դու ես փողոցում, մեկ է մի հատ շուն։ Կարող է ասի։ Զիբլանոցի մոտի ճալպտուրի դվարնյակա, աշխաշը կանգնես։ Չէ, լավ է, ես ավտոս ծախեցի բրծ այդ դարդից։ Հիմա կասեք ավտո ծախեցի ավտո քշողներից ես բողոքում։ Էհա, բայց ես երկրից եմ բողոքում։ Երկիրն է հո ես չեմ ծախել։ Ոչ, մեղա սու։